Իսկ մենք եկեք համեմս լինենք եւ լսենք ահա այս երգը։ Իմ սիրուհի խոսքաշոտ գրաշու երաժշտությունը Ալեքսեյ Հեքիմյանի։ Երգում է Ռազմիկ Բաղդասարյանը։ Աչքերդ մողամ առային երկուլի ջենիմ սիրույի։ Սիրուծ է կոն սիրտը հեմոն, ինչպես արի վարանատուն։ Սիտաղը կո աղբյուրից են մակուր ջինջեիմ սիրույի։ Հասակը քո կանան սոզի, ծաղիկ ծաղկունքն այվացքը քո վարդովի չէ իմ սիրոյի։ Ով չէ գիտե քո իմանա, իմ սիրալար սրտի համար, ծամերը քո thank you.